Չի կարող։ Այո։ Տեսեք, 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 հերթով կանդրադառնանք հարցերին, ես առայժմ պատասխանում եմ մեր սիրելի Ռուզանայի հարցերին, դուք առիթ կունենաք այս հարցերին, ես իհարկե որքան էլ տհաճ լինի, հաշվի առնելով դրա հանրային հնչեղությունը, ամենայն մանրամասնությամբ պատրաստ եմ պատասխանելու։ Քանի որ այսօրվա մեր հանրային դիսկուրսը այսպես այս մակարդակի է իջել, ես կպատասխանեմ այդ հարցերին, որպեսզի տպավորություն չստեղծի, որ խուսափում եմ։ Որտեղ կանգնեցինք։ Հա, հիմա ինչ քայլեր են ձեռնարկելու։ Ես իհարկե ցանկացած քայլ, որը կկատարեի, պետք է այդ ասպեկտից մեկնված իրականացվեր։ Հիմա տեսեք, ինչ կարող էի ես անել։ Ես կարող էի դադարեցնել իմ ծառայությունը, խնդրել դադարեցնել իմ ծառայությունը, բայց դադարեցնելու դեպքում ես մտավախություն ունեի, որ պետք է լցնեմ ջուր այն մարդկանց ջրաղացին, ովքեր որ ստեղծել են այս հերյուրանքը։ Վերջիվերջո նրանց նպատակը դա է։ Երկրորդը, եթե շարունակեմ իմ պաշտոնավարությունը, տպավորություն պետք է ձևավորվի, որ բացարձակապես արհամարհած ունեմ հանրային ընկալումները, կարծիքը։ Իհարկե, ես այդ հարցին ժամանակի մեջ կանդրադառնամ։ Անցյալ օրը կարծեմ մեր լրագրողներից մեկը այդ հարցը ինձ տվեց, ես իրեն պատասխանեցի, որ ոչ, ես չեմ պատրաստվում իմ ծառայությունը դիմել դադարեցնելու միայն այն պատճառով, որովհետև ինչ որ մարդիկ այդպես են ուզում։ Բայց կարող է հասնի պահը, երբ ես զգամ, որ իմ ծառայությունը դադարեցնելը կարող է օգտակար լինել օբյեկտիվ քննություն իրականացնելու, կարող է օգնել, որպեսզի մարդկանց մոտ թյուրիմացությունները դադարեն, եւ եթե ես եմ խանգարող հարցի օբյեկտիվ քննությանը, իհարկե ես ցանկացած լուծումի պատրաստ եմ, բայց դա պետք է ես գնահատեմ, տեսնեմ։ Եվ երրորդը, եկեղեցական իշխանությունը ինքը կարող է գնահատել, դա անհրաժեշտ է, թե ոչ։ Հիմա ըստ էության առաջարկվել է, որ ես իմ ծառայությունը դադարեցնեմ։ Ըստ էության իրավական լեզվով ասած խափանման միջոց է կիրառվում։ Հիմա խափանման միջոցը, երբ որ կիրառվում է, նպատակը ո՞րն է։ Նպատակը հետևյալն է, չէ՞, ես տրամաբանորեն եմ ասում։ Այդ միջոցը կիրառվում է ծառայությունը դադարեցնելու։ Մեկ, որպեսզի ես հնարավորություն չունենամ ազդելու հանձնաժողովի օբյեկտիվ քննությանը, որի հնարավորությունը ես չունեմ, կամ համենայն դեպս այդ հնարավորությունը չի նվազելու իմ պաշտոնաթողությունից հետո, որովհետև ես այսպես կամ այնպես հանձնաժողովի անդամների հետ հարաբերություններ ունեմ։ Եպիսկոպոսները։ Հա։ Ինչպես։ Այն ինչ որ հրապարակվեց։ Հանձնաժողովի անդամների, իհարկե ոչ բոլոր, իհարկե որ 7 հոգի են, բայց 7-ից մեկը չէ ստորագրել, երկուսինն էլ ստորագրությունները չկա, ուղղակի նշան էր դրված։ Ու ենթադրաբար։ Հիմա նպատակը ո՞րն է կասեցման, որպեսզի ես հնարավորություն չունենամ ազդել իրենց քննության օբյեկտիվության վրա։ Ես այսպես կամ այնպես այդ հնարավորությունը չունեմ։ Կամ եթե ունեմ, իմ հնարավորությունը չի նվազելու, եթե ես իմ պաշտոնավարությունը դադարեցնեմ, որովհետև այսպես կամ այնպես ես անձանց հետ որոշակի հարաբերություններ ունեմ։ Երկրորդը, խափանման այդպիսի միջոցը կիրառվում է, որպեսզի մարդը հնարավորություն չունենա գործել նույն հանցանքը։ Հիմա տեսեք, ինձ մեղադրում են ինչի մեջ։ Ինձ մեղադրում են իմ կուսակրոնության ուխտը խախտելու մեջ, կենակցելու մեջ եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հիմա եթե դուք իմ պաշտոնավարությունը դադարեցնում եք, ես զավեշտական է, ավելի մեծ հնարավորություն եմ ունենում այդ նույն մեղքը գործելու։ Ուրեմն նպատակը ո՞րն է։ Պարզ չի, որ նպատակը զուտ քարոզչական է։ Չէ, բայց դա տեսանկյունից չի որոշել, եթե ենթադրի Նարեկ, Նարեկ ջան, երբ որ դուք ուզեք հարց տաք, ձեզ խանգարելու ենք։ Այո։ Ես հատկապես ձեզ անցյալ օրը երկար խոսել եմ։ Սիրելի լրագրողներ, ես չէի ընդհատում զուտ, որովհետև Սրբազանը պատասխանում էր ձեր բոլոր հարցերին, բայց խնդրանքս է, որպեսզի պատասխանները ավելի ամբողջական լինեն եւ արդյունավետ, կարող է ձեր հարցերի պատասխանները արդեն այդ պատասխանի մեջ լինեն։ Խնդրում եմ, թույլ տվեք, որպեսզի Սրբազանը իր խոսքը ավարտի, եթե ընթացքում հարցեր են լինում, գրի առեք։ Ես հերթով բոլորին հնարավորություն կտամ ձեր հարցերը հնչեցնելու։ Այդպես նաև ավելի ճիշտ կլինի այն լրագրողների հանդեպ, ովքեր համբերատար արդեն 30 րոպե սպասում են իրենց հերթին։ Ավարտեցի, ես ձեր հարցերին պատասխան։ Այս պահին ոչ։ Երբ որ ես գնահատեմ, որ դա եկեղեցու շահերի տեսանկյունից արդյունավետ է, օգտակար է, ես ցանկացած քայլ պատրաստ եմ անել։ Ոչ միայն պաշտոնավարությունս դադարեցնելու, այլ ընդհանրապես կարգս թողնելու։ Որևէ խնդիր այդ առումով ես չունեմ։ Բայց ես չեմ պատրաստվում անել մի գործողություն, որը ենթադրել կտա, որ այն ինչ որ ինձ վերագրվում է, դա ճիշտ է։ Ես ձեզ ուրիշ բան էլ ասեմ։ Մեր եկեղեցու պրակտիկայում դուք չեք կարող հիշել վերջին 30 տարում մի դեպք, երբ եպիսկոպոսի հետ կապված հարցերը քննարկելու համար հանձնաժողով է ստեղծվել։ Այդ հանձնաժողով ստեղծելու առաջարկը արել եմ ես։ Եվ դա ես ճիշտ եմ համարում, որովհետև պետք է այդպիսի մշակույթ ձևավորվի։ Ցանկացած հարց պետք է հանգամանորեն քննարկվի և օբյեկտիվորեն գնահատվի։ Բայց դա չի նշանակում, որ պետք է հանձնաժողովը քմահաճորեն, կամայականորեն, քաղաքական այս կամ այն գործոններով պայմանավորված որոշումների կամ լուծումների կամ առաջարկների հանգի։